Մարդկանց պետք է տրամադրվի հստակ կրթական ուղղություն, հստակ այդպես աշխատանքի շուկայի պահանջարկից ելնելով կրթական ծրագրերով, բայց ինչ անում Նիկոլ Փաշինյանը։ Չի վերափոխում բացարձակապես համալսարանների, ինստիտուտների կրթական ամբողջ բովանդակությունը։ Շատ հաճախ ես ինքս մի քանի համալսարաններում դասավանդելում ես բախվել եմ տրամադրվող նյութի այնպիսի խնդիրների, որոնք բացարձակ աշխատանքի շուկայի պահանջարկի հետ կապված չեն, բացարձակ աղերս չունեն։ Հետևաբար կրթությունը, այսինքն կրթական համակարգի բարեփոխումը եւ մարդկանց հետագա բարեկեցությունը կրթությունով պայմանավորված, հենց պետք է սկսել համալսարաններում կրթական նյութի փոփոխությունից, պրոֆեսորա-դասախոսական կամ կազմի հմտությունների ընդլայնումից, դպրոցում, մանկապարտեզում կրթության որակի փոփոխությունից պետք է սկսել, ապագայի վերաբերյալ մեր սիրելի զավակներին տեսլականների ներկայացումից եւ այսպես շարունակ։